զույգ այն է, որ մենք կորցրել ենք մեր ընկերոջը եւ նաեւ խնդրում եմ բոլորին զերծ մնալ ծայրահեղ շահարկումներից։ Ծայրահեղը քաղաքական է նկատում եք եւ քաղաքական մոտեցում։ Ծայրահեղ քաղաքական ծայրահեղ շահարկումներից առնվազն այս պահին զերծ կմնանք որևէ մոտիվի մեկնաբանություն տալուց, իրավապահ համակարգի եւ իշխանությունների նաեւ պատասխանատվությունը կայանում է նրանում, որ հնարավորինս արագ բացահայտեն այս սպանությունը եւ դրանով փարատեն որևէ կասկած, որևէ մտահոգություն եւ դրանից բխող ծայրահեղ դրսեւորումներ։ Նաեւ հիշենք, որ սպանվածներից մյուսը Վարուժան Գրիգորյանի ընկերը Կարենը, այո, որի հետ ես նույնպես մտերիմ եմ, ոստիկանության ծառայող է եւ ոստիկանությունը կարծում եմ նաեւ այդ մասով պատվախնդրություն պետք է դրսևորի։ Ի դեպ ոստիկանապետն ու ներքին գործերի նախարարը քիչ առաջ այստեղ էին, դուք տեսաք, իհարկե որևէ բան չմեկնաբանեցին, չցանկացան խոսել եւ նորություն էլ չունեն, ճիշտ ասած, ասելու դեպքի հետ կապված։ Դուք իրենց ուղիղ պատասխանատվությունը տեսնում եք թերացման, վատ աշխատանքի կամ, չգիտեմ, ջուր մատների արանքով նայելու մասով։ Բնական է, որ երկրում հանցագործության չկանխարգելման պատասխանատվությունը իրավապահ համակարգի ղեկավարությանն է։ Նորից եմ կրկնում, առնվազն այն, որ երկրում մեկ վխտում է ապօրինի զենքը եւ այդ ուղղությամբ էական քայլեր չեն ձեռնարկվում, դա ծնում է հանցագործություն, այսինքն ոչ թե պետք է հենց այդ հանցագործության պահին կանխարգելվի։ Ես չեմ ուզում մասնագիտական մեկնաբանություններ տալ, բայց իրավապահ համակարգը շատ լավ է տիրապետում երկրում հանցագործության պոտենցիալ ունեցող շրջանակներին, առավել ևս փոքր բնակավայրերում, եւ այդ ուղղությամբ աշխատանքները թերացել են, ինչը բացթողի վիճակում է։ Ակնհայտ է, այո, որ հանրապետությունում հանցագործությունների կտրուկ աճը եւ նաեւ բեսպրիդելը արդեն այն մակարդակի է հասել, որ նման դեպքերը յուրաքանչյուր պահի կարող են պատահել։ Խնդիրը միայն Վալոդյա Գրիգորյանի քաղաքական կարգավիճակը չէ, ցանկացած մարդու նման ձևի ողբերգական մահը իշխանությունների բացթողումն է եւ այդ ուղղությամբ աշխատանքները էական թերանում են։ Եվ մի բան էլ, պարոն Առաքելյան, այս դեպքը, այս ողբերգական դեպքը կապ ունի արդյոք Երևանի հետ, այս համայնքում նորից տեղի ունեցած կրակոցների Չի, ես մեկը մյուսի շարունակությունը կամ վրեժխնդրություն կարող է լինել։ Վալոդյա Գրիգորյանը եւ իր ընտանիքը որևիցե առնչություն չեն ունեցել այդ ամիսներ առաջ տեղի ունեցած դեպքի հետ, հետեւաբար բացառում եմ, որ այդ դեպքի հետ կապ ունենա, որովհետեւ որևիցե առնչություն նման միջավայրի Գրիգորյանը չի ունեցել։ Կարծես քաղաքական խմբային առումով հակառակորդներ են այստեղի խմբերի բաժանված, այսպես ասենք։ Այո, եղել են որոշակի լարվածություն, այդ լարվածությունը նաև հրապարակային, դուք էլ եք ականատես եղել, բայց նման մտահոգություն, նման միտում Վալոդյա Գրիգորյանի կողմից չի նկատվել, որովհետև գրեթե ամենօրյա շփման մեջ եմ եղել իր հետ, լծված էր աշխատանքին, ամենօրյա առաջիկա ամիսներին, նույնիսկ ավելի երկարաժամկետ ծրագրերով, այդ օրն է բարձր տրամադրություն ուներ, առաջիկայում հաջորդ շաբաթ նաև Փարաքարի տոնն էր, մեծ ոգևորությամբ պատրաստվում էր այդ օրվան ամբողջ թիմով, հետևաբար որևիցե մտահոգություն, որ հնարավոր է ինչ-որ մարդկանց հետ լարվածություն լինի, որը կարող է նման խնդիրների բերի, իր մոտ չի եղել միանշանակ։ Շնորհակալ։